Ես ինչ էի ուզում ասելի, ես ասա կհիշեմ կասեմ։ Մի ռոպե, ներեցեք։ Այո, եւ շատ արդյական զենքեր է գնել, 5 անգամ ավելի շատ, քանց որ նրանք 20-30 տարվա արդյունքում ավելի շատ զենքեր է գնել, արդյական զենքեր է գնել, ինչպես, ես թուղթը դե ես, ինչպես, ասում եմ հերոսալ տեղում է տպավորություն սկսեցի, թե թուղթը մենք ենք ասել, այդ ժամանակով կրճատվեցի։